պան Մկրչյանի անձի հանդեպ, բայց այնուհանդերձ հարցս վերաբերվում է ձեզ և հատկապես այն համատեքստում, երբ որ պարոն Հայկյանցը մի նախադասություն ասաց, որը ինձ մտորելու և այս հարցը արձասնելու տեղիք տվեց։ Ինչ է ասում պարոն Հայկյանցը, ասում է այդ հայտարարությունը չի քննարկվել բարձրագույն դատական խորհրդում։ Հիմա նայեք, դուք գտնվում եք քաղաքական ամբիոնում, այստեղ հանձնաժողովի նախագահ, ինչպես ինստիտուտ է, նույնպես ինչպես դուք, բարձրագույն դատական խորհուրդը։ Ինստիտուտի ղեկավարը իրականացնում է ինստիտուտի կառավարումը։ Եվ նույնիսկ այստեղ, որ քաղաքական ամբիոն է, օրինակ նախագահը, երբ որ մի հայտարարություն է տարածում, կապ չունի ինդիմադիրը, կառավարող ուժի ներկայացիչը, այդ հայտարարությունը քվեարկվում է հանձնաժողովում։ Սա ինչի համար է դրված, որտեղ կամայական ղեկավար, ինստիտուտի ղեկավար, պատասխանատու է իր խոսքերի համար, ինստիտուտի առջև, հետևաբար տարակուսած եմ ես, ես եթե իրավաբանական տերմինալոգիայով ինչ խոսեմ, որ ես անալոգիան կիրառում ենք, ո՞նց կարող է ինստիտուտի ղեկավարը, որը վարքագծով ազդում է այդ գործարար համբավի վրա ինստիտուտի, հայտարարություն տարածի առանց ինստիտուտի անդամների մոտ քվեարկության, այս մասը ո՞նց ինչ կպատասխանեք։ Պարոն Հակյանսը շատ ճիշտ նշեց, և ես իմ այսօրվա միջև ընդմիջումը խոսքում հայտարարեցի, որ հայտարարությունը կոչ եղել է իմ անձնական դիրքորոշումը, և հարցը չի քննարկվել բարձրագույն դատական խորհրդում։ Ինչպես դա կմեկնաբանեմ, ինձ թվում է այսօր առավոտվանից մի քանի անգամ այդ հարցը մեկնաբանել եմ, սա իմ անձնական կարծիքն է, և դա բացարձակ չի նշանակում, որ բարձրագույն դատական խորհրդի անդամները պետք է համաձայն լինեին կամ համաձայն չլինեին ինձ հետ։ Այո, քննարկվել է, պարոն Հայկյանց այդ հարցին եւս պատասխանեց, բարձրագույն դատական խորհրդում քննարկվել է հաջորդ օրը հենց այդ կոչը, տարբեր կարծիքներ են հնչել, ոմանք եղել են, որ համաձայնվել են ինձ հետ, ոմանք եղել են, որ չեն համաձայնվել ինձ հետ, այնուամենայնիվ ունենք այս պատկերը, իմ անձնական դիրքորոշումն է եղել, բարձրագույն դատական խորհրդի որոշ անդամներ համաձայն չեն եղել ինձ հետ։ Արձագանք։ Շնորհակալություն ձեր տեսակետը հնչեցնելու համար, բայց կներեք, երբ որ դուք հանրային ծառայող եք դառնում, այլ անձնականը ավելի նվազ գերակայա, քան էթիկական ստանդարտները, և կներեք, ձեր վարքագծով դուք կարող եք գործարար համբավին այդ ինստիտուտի նկատմամբ մեծ վնաս հասցնել։ Հետևաբար կարծում եմ առնվազն բոլոր այն փաստաթղթերում, որտեղ որ չի գրված քաղաքացի Վարդազարյան Ռուբեն, այլ գրված է ԲԴԽ նախագահ Վարդազարյան Ռուբեն, դուք կրում եք այդ պատասխանատվությունը ինստիտուտի նկատմամբ, և հետևաբար կարծում եմ գործարար էթիկայի տեսանկյունից այստեղ հարցեր կան, որը առնվազն իմ համար անհասկանալի է, ես նորից եմ կրկնում, անալոգիա եմ բերում, տեսեք, հանձնաժողովի նախագահ, ունենք ընդդիմադիր հանձնաժողովի նախագահ, մեր հանձնաժողովում, բայց որ ինչ-որ հայտարարություն տարածի, մենք պետք է առնվազն դրա մասին տեղյակ լինենք։ Շնորհակալություն։ Համաձայն եմ ձեզ հետ, իրոք ես էլ եմ գտնում, որ այդ մասով խնդիր կա, բայց համաձայն չեմ ձեր այն տեսակետի հետ, որ իմ հայտարարությամբ վնասել եմ բարձրագույն դատական խորհրդի գործարար համբավը, չեմ պատկերացնում ինչ գործարար համբավի մասին ախոսքը բարձրագույն դատական խորհուրդը գործարարությամբ չի զբաղվում, այնուամենայնիվ ուսումնասիրելով և հետազոտություններ կատարելով ես գտնում եմ, որ բարձրագույն դատական խորհրդի դերը, հեղինակությունը և համբավին իմ հայտարարությունը որևէ կերպ չի վնասել։ Շնորհակալություն։